Արդեն տևական ժամանակ ինչ սկանդալային երգչի Շպրոտի և ոչ պակաս սկանդալային մոդել Անիտա Հարությունյանի միջև վիրտուալ տարաձայնություններ են։ Դրանք պարբերաբար վիրավորում են միմյանց։ Սարնյուս.am-ը շարունակում է հետևել այս սկանդալային վեճին, տեսնելու, թե ով է հաղթելու այս պայքարում։ Մարդիկ ինչի պիտի տենց մտածեն, որ ինչ տենց շատ են ասում, ես այն մարդկանցից եմ, որ ձեզ չեմ քննադատում, այսինքն տենց սաղըտ քննադատեք, հա, տենց մի երկու հոգի էլ մեջ եկան, որ չեն քննադատում, տենց փուչուններով քննադատում են սրբերը, ինչով է տարբերվում իմ կյանքը ձեր կյանքից, ես էլ կարամ ձերը էլ մարդ մնաց չքննադատեք, կյանքիս մեջ ոչ մեկի չեմ քննադատում, ինձ թույլ չեմ տալիս, որովհետև ես գիտեմ, որ յուրաքանչյուր մարդ ապրում է իր կյանքով, ով եմ ես, որ ձեզ ինչ-որ մեկին անուն կպցնեմ, ով եմ ես չունեմ այդ իրավունքը, ես այդ իրավունքը ինձ չեմ տալիս, դա ինձ տրված չի, ես մաքսիմում կարամ ձեզ սիրեմ, կամ լինեմ բեր, ախր, ինչ խոսք, այս անձնավորությունը կարող է ուղղակի ուզում էր ինձ հետ շփվել, շատերն են ուզում ինձ հետ շփվեն, իհարկե ինձ համար դա շատ հաճելի է, բայց խնդրում եմ էլի երեխեք ջան, ինձ մի ասեք, ձեր մասին ճիշտ է ես շատ բաներ եմ լսել, բայց ես նման բաների չեմ հավատում, ես իմ կարծիքը ունեմ, ես շնորհակալ եմ, որ դուք ունեք ձեր կարծիքը, բայց մի կիսվեք ինձ հետ նեգատիվ մարդկանց մասին ինֆորմացիա ինձ մի տվեք ու ընդհանրապես Անիտայի վիդեոներ ինձ հերիք է ուղարկեք ու ասեք այս աղջիկը ինչեր է խոսում քո մասին իմ աղջիկը խոսում է ինչ անեմ ես այդ աղջկան կյանքից մեջ չեմ տեսել չգիտեմ ինչա ուզում ինքը լավ սենց հարցը ուղեմ հեչ եղելա ձեր կյանքում մի մարդ ում դուք կյանքներիդ մեջ չեք տեսել չեք ճանաչում, չգիտեք այդ մարդու գոյության մասին, բայց ինքը ձեր մասին ինչ ասես չի խոսում, ու ինքը տահա խոսում, որ ինքը ինձ ճանաչում է, որ ինքը տեսել է, մոմա բռնե, ականատես է եղել, այսինքն ինքը իմ մասին շատ լավ տեղյակ է, ինքը տեսել է, բայց ես այդ մարդու ճանաչում։ Եղել է ձեր կյանքում տենց մարդ։ Երանի ձեզ, որ չի եղել, իմ կյանքում այդպիսի մարդիկ շատ կան, շատ, որ ինձ չեն տեսել, բայց լեգենդներ են պատմում իմ մասին, go ahead, շարունակեք, երևի դրանից ձեզ լավ եք զգում։ Հուսամ սա կլինի պատասխան ձեզ սիրելի հետևորդներ և չհետևորդներ, ովքեր ինձ հազարավոր նամակներ են ուղարկում, Անիտայի վիդեոն են ինձ ուղարկում և հարցնում են այս աղջիկը ինչ է ուզում քեզանից, սա է Ես իմ պատասխանը, ես նրան չեմ ճանաչում, ես նրան կյանքիս մեջ չեմ տեսել, բնականաբար ինքն էլ ինձ չի տեսել, թե այդ լեգենդները ինքը որտեղից է վերցրել, ես չգիտեմ երեխեք ջան, իրան հարցրեք, ինքը ձեզ կասի, այն ինչ որ ինքը խոսում է ինքնին, միանշանակ դա ընդամենը իր կարծիքն է, ու թյուր կարծիք, չգիտեմ որտեղից է վերցրել, մարդը ինձ չի ճանաչում, հասկանում եք, ինքը ինձ չի տեսել, այսինքն ինքը սրա նրա բամբասանքն է լսել, ու եւ դա տենց մի հատ վիդեո, իսկ ես բամբասանքներով ապրող աղջիկ չեմ, էլի։ Մի բան էլ ասեմ Անիտայի վերաբերյալ ու այս թեման փակած է, ինձ էլ չհարցնեք իր մասին։ Եթե այդ աղջիկը ինչ որ բան ունի ինձ ասելու, ինքը ինչ որ մի իմ քայլը իրան դուր չի եկել, իմ արարքը, հա, չի հավանել։ Ինքը ինձ կարար գրեր կամ զանգեր ու իր կարծիքը ասեր, ես նորմալ իրան կպատասխանեի, որը որից հետո է։ Բայց նման վիդեոներ նկարելու, գցելու, այդ տակի այդ մարդկանց գրած այդ կոմենտները, որ մթոմ ես այդ աղջկա պատերազմի մեջ եմ, ախր ես ոնց կարամ պատերազմի մեջ լինեմ, էլի, ես էլ չեմ ուզում պատերազմներ, если честно։ В принципе, եթե հիմա ինքին զանգի, ես չեմ վերցնի հեռախոսը։ Նոր Անդրեյն ասում է, ռուսները մի հատ լավ խոսք ունեն, Սաբակա լայետ, կարավան իդիոտ։ Ուզում եմ պատկերացնեմ, էլի, Յանիկ թող հաչան, բայց անապատում պատկերացնում եմ ու շունը հաչում է։ Ինչ է նշանակում, այսինքն ուխտերը շանը չեն լսում, մենակ
Օչխարներն են լսում Շանը, եթե տենց է, ուրեմն ով որ լսում է Անիտային ու հավատում Անիտային, ես ընդհանրապես խաղաղության կողմնակից եմ։ Ես միշտ սիրում եմ իմ խաղաղ եմ տալու, ասենք մի հատ էլ ուզում եք, մի հատ էլ էս մի թժին խփել միանես։ Չչարանանք, ինչպես ինքը կա։ Բլոգում կամ ինստագրամյան ինչ-որ մի էջում տեղադրում են իմ վիդեոները կամ իմ լուսանկարները, անմիջապես արձագանքում եք և տեղեկացնում եք ինձ։ Շնորհակալ եմ իմ յուրաքանչյուր հետևորդներին։ Ուզում եմ խոսեմ 3 գիշերվանից ինձ ուղարկված վիդեոյի մասին, որը որ շպրոտիկը կրկին անդրադարձել է այն իրավիճակին, որը եղել էր 1 ամիս առաջ։ Ինչպես բոլորիս քաչ հայտնի է, ես արդեն թեման վաղուց փակել էի և այդ թեման ընդհանրապես չէի բացել։ Ու քանի որ 3 շպրոտը պատասխանում էր իր հետևորդներին իր զիբիլ բերանը բացելով իմ սուրբ անուն էր տալիս, ուստի ես չեմ սիրում պարտքի տակ մնալ և որոշեցի նորից պարտադրում և շպրոտին պատասխան տալ։ Ես առհասարակ կյանքում ոչինչ չեմ սիրում պարտքի տակ մնալ։ Դրա համար յուրաքանչյուր արտահայտություն ունի իր պատասխանը և երբեք չեմ լռում և որոշում եմ մարդուն համապատասխան պատասխան տալ, եթե նա իհարկե մարդ է։ Այս պարագայում շպրոտը իհարկե մարդ չի, Բուլենդուզի վրայով վազող, բայց ներողություն զանգ եկավ, բայց փորձեմ պատասխանել շպրոտի մի քանի հարցերին։ Իմ վիդեոյի կողքին ես կտեղադրեմ շպրոտի story արված տարբերակով իր վիդեոները, որովհետև մեզ քաչ հայտնի է որոշ process, որ շպրոտը երբ որ վիդեո է անում, ջնջում է հետո անմիջապես իմ պատասխանից հետո ջնջում է իր վիդեոները, որովհետև ինքը ոչինչ չի արել, ինքը PR-ի կարիք չունի։ Բայց լսի, ճղճղուկ, եթե դու PR-ի կարիք ունես, կրկին կարող եմ անդրադառնալ քեզ։ Այն փաստը, որ դու իմ հետևորդներին վիրավորում ես, ոչխար կամ անասուն կամ չգիտեմ ինչ ես համարում, դու շատ սխալվում ես, որովհետև իմ հետևորդներից յուրաքանչյուրը տեղյակ է, թե ինչպիսի անձնավորություն ես դու։ Այն, որ դու սպասում ես իմ զանգին, որ պետք է ես զանգեմ ու քեզ հարցնեմ, թե որ քայլն է քո ճիշտը, որ քայլն է քո սխալը, ես կարող եմ ընդհանրապես տեղեկացնել քո ծնողին, որ դու առավել ևս ոչնչություն ես և սխալմունք ես, որպեսզի լույս աշխարհ ես եկել։ Այդտեղից սկսենք։ Եթե ես կարող եմ բարձրաձայնել զինվորի հիշատակը հարգելով, որ դու տեղ բեմում կանգնե երգել ես, թորի ես արել ու դա քեզ վրա շատ ծանր անստե, դու մինչև հիմա այդ ցավով տառապում ես, թե խի Անիտան քեզ առանց ճանաչելու վիրավորում, ասեմ ավելին, որ Անիտան քեզ շատ վաղուց ճանաչում է, բայց ոչ թե տելևիզորներով ոնց որ դու ես արտահայտում, դու կակբուտը մեր մոտ այնպեսի աստղ ես, մենք քեզ տեսնում ենք տելևիզորում, ոչ աղջիկ ջան, մենք քեզ տեսնում ենք պոռնո կայքերում։ Սկսենք այդտեղից։ Մենք քո վիդեոներն ենք տեսնում։ Անիտան այո քեզ չի ճանաչում, որովհետև Անիտան Բլենդուզի վրա քայլող տառական չի քո պես ու չի կարող քեզ ճանաչել։ Այդ մի հարցում իրավացի ես։ Բայց Անիտայի բոլոր շրջապատը այնպիսի վիդեոներ են ուղարկել, որտեղ որ դու հարբում ես ու քեզ պահում ես շատ ամբարոյականի պես։ Հայ աղջկան հարիր չէ։ Նման պահվածքը։ Դու մատնացույց ես անում, որ ես ունեմ նույնիսկ մերկ լուսանկարներ, միգուցե ես ունեմ մերկ լուսանկարներ, ես մերկ լուսանկարների մոդել եմ, նուդ ֆոտոշարքերով մոդել եմ, բայց ես բարոյապես քեզանից մաքուր եմ։ Եվ շնորհակալ եմ մեր հայ բլոգներին յուրաքանչյուրին իմ վիդեոն տեղադրելու և տարածելու համար։ Իսկ ինչը վերաբերում է, որ դու կարող ես մեր հայ բլոգներին վիրավորել և մեր լրատվական կայքերին շատ վատ բաներ ասել իրենց հասցեին, որովհետև քո վիդեոները չեն տեղադրվում, այլ իմ ասած արտահայտությունն ու վիդեոներն են տեղադրվում, իրենք էլ գիտեն ինչ են անում։ Դու իրավունք չունես վիրավորել հայկական ոչ մի բլոգին, ոչ էլ լրագրողներին։ Դու Հայաստանում այդքան տեղ չունես, աղջիկ ջան, որ վիրավորես ինչ-որ մի բանի, լրատվական կայքին կամ բլոգներից ինչ-որ մեկին։ Հասկանում ես։ Դու կարող ես միայն քարշ գալ Ամերիկաներում թփերի տակ պլանի, բայց Հայաստանում դու ընդհանրապես տեղ չունես խոսալու։ Անցնեմ մյուս թեմաներին, չնայած ինձ հարիր չէ նման